Crystal Line, Hum of Jur, Padma Kanah Pyurits. Այո, ամեն խաբարի միջոցի փոփոխման երկարաժամկետ հարցի քննարկման ժամանակ, այսպես ինքնին բարեկամից են դրսևորվելու, բայց այս բարեկամական դիստանցիայում մեր ներ վերահաստատան այս նշանակը, այս գործը պետք է բացահայտվի։ Եթե միանգամները բորդորում ձեզ, դու բանն եք ասում, ես համարատարի Հինգի տա վերաբերում, բարեկամաբար, այս ողբերգությունը Մարգարետ Սարգսյանի խնդիրը չի, Գոր Աղեկյանի խնդիրը չի, Երջի Հակոբյանի խնդիրը չի, 15 զոհվածների ծնողների խնդիրը չի, սա մեր ժողովրդի արժանապատվության խնդիրն է։ Այս գործը պետք է բացահայտվի, մտածեք, ես սա բարեկամաբար եմ ասում, բան եք ասելու կոնկրետ, այս գործը բացահայտվելու Խափանա միջոցը գիտեք ինձ, սա ինչ-որ ժամանակավոր, ինչ-որ կարգամիջոց, բան եք ասելու, ասեք, այս ամեն ինչը ասեք, դա հասկանալի կերում ես բոլորի սարված, եթե բան չկա ասելու, ընդհանրապես, շատ դա, ես շատ դա գիտեմ, բան ապացուցում, շատ դա գիտեմ, ծուսնուկների դա ժամանակ է, նրանակերը ծուսնուկ ժամանակ է, հիմա, մենք հիմա մենք մի վարճակում ենք, որ պետք է այս ամենը նաև ձևավորել այս ամենը նախատեսել։ Բայց ես ուղղակի պատի ավելացնում եմ, մեկ ամեն ևս ձեզ ուված վերհիշեցի։ Այս ամենը պետք է ունենա տրամաբանություն, այս ամենը պետք է ունենա շղթա, այս ամենի հիմնական նպատակը Գոր Աղեկյանին հակապարտելու չի կոնկրետ ինձ համար։ Այս ամենի նպատակը պատմական դատարան, ճշմարտությունը բացահայտելու այս ողբերգության բոլոր շղթաները։ Եվ որ շղթաները բացահայտի, օրինակ եթե զանի կարգականներ, իմ բան, ընկերի նեղադրյալներ, այս երկրում ով վերաբերը պետք է պատասխան տա, Ֆուան Ալեքյան, եթե դուք ինչ-որ արարք կատարել եք, պետք է պատասխան տա։ Շատ Ես ողջունեմ բացահայտելու։ Մենք համենայնդպես այս պահին ես իմ ներքին համոզմունքը կարող ասեմ, ինձ ինչ որ ամով ճիշտ ունի մեջ է։ Դեռ կշարունակեմ ես ասել։ Ժողովրդ Ամամի Տեխնորիկյանի հետ այս մասը։ Ամամի Տեխ ժողովրդը ավելացնում բան չկա։ Խոսքը կրում եմ պարոն Ասկյան, դուք կամ ոչ միլիոն է։ Հիմա Սարգսյան, երդուք պարոն Նորիկյանի ասածին մի բարեկ անդրադառնալ։ Եթե հնարավորա ձեր ծրտուցան Արուն Նորիկյանը թող գա, մենք իրար հետ առանձին հանդիպենք, այո, շատ ինֆորմացիաներ կա Արուն Նորիկյանը, որ ես թե չեմ ուզում բարձրացնել հիմա։ Ես ակնհայ պատրաստ եմ, ես ինձ տենից եմ ասել, մինչև այդ նույնը ընդունում եմ։ Այս մեղադրանք կարանք է, դրանք իմ համար երկրորդական ինչ որ մեղադրողը պահանջում է, որ վարկածից ինքը չի որոշում։ Ես ընդունում եմ, եկեք Պարտաշեր քերակատարողական հիմնար, ես ձեր հետ լիքը բանելու եմ խոսալու։